Գաղտնիք չէ, որ բժշկությունը օրեցօր մեծ առաջընթաց է ապրում եւ բժշկության առավել սրընթաց զարգացող ուղղություններից մեկը հանդիսանում է վիրաբուժությունը։ Այսօր որոշեցինք խոսել վիրաբուժության հատկապես էնդոսկոպիկ ուղղության մասին եւ տեսնել, թե ինչ է առաջարկվում այսօր մեր երկրում էնդոսկոպիկ վիրաբուժության ասպարեզում։ Իսկ զրույցը շարունակելու համար մենք հյուրընկալել ենք ընդհանուր եւ լապարոսկոպիկ վիրաբուժ, բարիատրիկ վիրաբուժ, կոլոպրակտոլոգ Լևոն Գրիգորյանին։ Ողջույն, բժիշկ Գրիգորյան։ Ինչպես նշեցի, բավականին մեծ ծավալ է ընդգրկում իր մեջ էնդոսկոպիան առհասարակ, լապարոսկոպիան, եւ որպեսզի մեր հեռուստատեսողի համար հասկանալի դառնա, թե ինչ է այն իրենից ներկայացնում, կխնդրենք ձեզ մեկնաբանել ուղղությունը ընդհանուր առմամբ, որից հետո արդեն կմանրամասնենք։ Մեծ սիրով ասեմ, որ էնդոսկոպիան վիրաբուժության մեր այսօրվա օրն է եւ նաեւ վաղվա օրն է։ Ինչ է էնդոսկոպիան։ Էնդոսկոպիան մեծ հաշվով ստեղծում է նոր գործիքակազմ, նոր մոտեցումներ նույն վիրաբուժական միջամտությունը կատարելու համար։ Այսինքն, եթե սովորական դասական վիրաբուժության մեջ մենք օգտագործում ենք բավականաչափ մեծ կտրվածքներ, որպեսզի ստեղծենք վիրաբուժական մուտք եւ հասնենք մեր թիրախ օրգանին, կատարենք համապատասխան միջամտություն եւ փակենք այդ մուտքը, էնդոսկոպիկ միջամտության շնորհիվ եւ ի շնորհիվ դրա մենք այսօր կարող ենք ընդամենը մինչեւ 1.5 սանտիմետր կտրվածքների միջոցով հասնել ցանկացած օրգանի եւ կանտարել պրակտիկորեն ցանկացած գործողություն վիրաբուժական առումով։ Այսինքն հիվանդի համար մինիմալ տրավմա, մինիմալ վնասվածք, մինիմալ տրավմա, բնականաբար նվազագույն վերքային բարդություններ, հետվիրահատական վաղ ակտիվացում, թարախաբորբոքային, ճողվածքային բարդություններ, այո, բնականաբար եւ վաղաժամ վերադարձ առօրյա կյանքին, առօրյա գործունեությանը։ Շատ լավ, բժիշկ Գրիգորյան, եւ դուք ինչ եք առաջարկում էնդոսկոպիկ վիրաբուժության ասպարեզում, որ հիվանդությունների բուժման վիրահատական խնդրի վիրահատական լուծման ժամանակ եք կիրառում այս ուղղությունը։ Էնդոսկոպիան առհասարակ ունի տարբեր ուղղություններ, եւ եթե խոսում ենք բուն այն մասին, թե ինչով ենք մենք զբաղվում, մենք հիմնականում զբաղվում ենք լապարոսկոպիկ վիրաբուժության, այսինքն դա վիրաբուժության որովայնին վերաբերող հատվածն է։ Մասնավորապես պետք է շեշտեմ, որ լապարոսկոպիկ ուղղության մեջ մենք այսօր զբաղվում ենք կոլոպրոկտոլոգիայով, ճողվածքների վիրաբուժությամբ եւ իհարկե ճարպակալման վիրաբուժությամբ, բարիատրիկ վիրաբուժությամբ։ Եթե փորձենք առավել մանրամասնել, թե յուրաքանչյուր մեթոդի տակ ինչ ենք հասկանում, երևի սկսենք կոլոպրոկտոլոգիայից։ Այո, այսինքն ուղիղ աղու նշեմ մեր հեռուստատեսողի համար, կոլոպրոկտոլոգիա ասելով հասկանում ենք հաստ եւ ուղիղ աղիների հետ կապված խնդիրները։ Այսինքն ուղղություն, բժշկության ուղղությունը, որը ուսումնասիրում է հիվանդություններ կապված հաստ եւ ուղիղ աղու հետ։ Այո, դա վիրաբուժության այդ մի փոքր ճյուղն է, փոքր ասելով իհարկե բավականին տարողունակ ճյուղ է նաև ինքն իրենից ներկայացնում, եւ շատ կարևոր ճյուղ է, որը զբաղվում է խթաղու կամ ձեր նշած հաստաղու եւ ուղիղ աղու հիվանդություններով։ Լապարոսկոպիկ կոլոպրոկտոլոգիան իհարկե արդեն տարուց ավելի է, ինչ կիրառվում է մեր կողմից, եւ բավական լավ արդյունքներով։ Դա հարաբերականորեն նորույթ է Հայաստանում, բայց արդեն իրականություն է, եւ չնայած նրա, որ ժամանակակից բժշկագիտությունը, ինչպես դուք նշեցիք, շատ սրընթաց վերելք է ապրում, նմանատիպ վերելք ապրում է նաեւ կոլոպրոկտոլոգիան, այսօր մենք ունենք բավականին լուրջ ձեռքբերումներ այս հարցում։ Ինչ ենք իրականացնում, իրականում լապարոսկոպիկ կոլոպրոկտոլոգիա ասելով հասկանում ենք բոլոր այն միջամտությունները, որոնք որ կատարվում են բաց եղանակով, բայց հակացումներ չկան եւ կարող են կատարվել լապարոսկոպիկ եղանակով։ Մի քանի հիվանդություններ նշեմ, որպեսզի հանդիսատեսը ավելի տեղեկացված լինի։ Դա օրինակ հաստաղիքի դիվերտիկուլյար հիվանդությունն է։ Դա արտափքումները։ Արտափքումներն են, այո, այսպես ասած, հաստաղիքի պատի թերությունների հետևանքով զարգացած ճողվածքանման արտափքումները, որոնք ժամանակի ընթացքում կարող են բորբոքվել, առաջացնել բորբոքային բարդություններ, արյունահոսական բարդություններ, անգամ կարող են վերափոխվել ժամանակի ընթացքում եւ ձեռք բերել շարունակ ընթացքում։ Մյուսը դա իհարկե բարորակ եւ շարունակ նորագույնացումներն են։ Հաջորդը դա հաստաղիքի զարգացման անոմալիաներն են, արատներն են, որոնք այս կամ այն պատճառով բերում են օրինակ շատ տարածված քրոնիկական փորկապությունների զարգացման։ Դրանցից նշենք դոլիխոսիգման, դոլիխոկոլոնը, այն դեպքերն են, երկար աղի, այո, երբ բնածին, այո, բնածին մարդու մոտ դիտվում է սիգմայաձև աղու, դոլիխոսիգմայի ժամանակ, կամ խթաղու, հաստաղու, այս կամ այն հատվածի կամ ամբողջ հաստաղու նորմայից ավել երկարացում։ Այս process-ները իրենց հերթին բերում են
աղիքի պարունակության տարածման, դանդաղեցման, ներծծման պրոցեսների ակտիվացման, կանքային զանգվածների ավելի պինդ ձևավորման և բնականաբար դրանց էվակուացիայի կամ հեռացման էլ ավելի խանգարման և քրոնիկ փորկապությունների առաջացման։ Հիվանդություններից պետք է նշեմ նաև ուղիղ աղու արտանկումները, ռեկտոցելեները, այսպես կոչված նաև։ Եվ բնականաբար մյուս բոլոր դեպքերը, երբ որ կա ցուցումներ վիրաբուժական բուժման համար, մենք կարող ենք կիրառել լապարասկոպիկ վիրաբուժությունը։ Իհարկե որոշ սահմանափակումներ կան եւ այդ սահմանափակումները զուտ անհատականորեն որոշվում են տվյալ հիվանդի հետ կապված, բայց պետք է նշեմ մի կարևոր հանգամանք, որ խոսելով այսօր լապարասկոպիկ կամ էնդոսկոպիկ ցանկացած կատեգորիայի վիրահատության մասին, պետք է նշենք, որ անհրաժեշտ է ունենալ ժամանակակից սարքավորումներ, բարձրորակ սարքավորումներ, նորագույն տեխնոլոգիաներ, իհարկե որոնք թույլ կտան բնականաբար վերապատրաստված մասնագետներ եւ մասնագետների թիմ, ոչ թե մեկ մասնագետ, որոնց հանրագումարի արդյունքում կստեղծվի այն բոլոր բարենպաստ պայմանները այս կամ այն միջամտությունը իրականացնելու համար։ Ես ցանկանում եմ մի անգամ եւս մեր հեռուստատեսի համար շեշտել էնդոսկոպիայի առավելությունները ավանդական վիրաբուժական միջամտության առումով, համեմատ, քանի որ էնդոսկոպիկ վիրաբուժության լապարոսկոպիայի դեպքում կատարվում է մինիմալ կտրվածներ եւ այդ կտրվածների միջոցով արդեն մուտք է գործում դեպի որովայնի խորոջ, կատարվում համապատասխան միջամտությունը եւ այնուհետեւ հետվիրատական շրջանը, հետվիրատական բարդությունները խիստ կրճատվում են էնդոսկոպիկ միջամտությունների դեպքում, այսինքն կյանքի որակը շատ ավելի պահպանված է մնում տվյալ հիվանդների։ Ես պարզապես ամփոփելով ցանկանում եմ հորդորել մեր հեռուստադիտողներին, մեր հայրենակիցներին, որ խնդիրների դեպքում անպայման դիմեն մասնագետներին, քանի որ կա նման հրաշալի մոտեցում, որը ապահովում է կյանքի որակի բարձրացում բավականին կարճ ժամկետներում եւ բնականաբար շատ ավելի լավ արդյունքներով։ Իսկ ձեզ շնորհակալություն եմ հայտնում մեզ հյուրընկալվելու համար եւ հուսով եմ, որ հետագա հաղորդումների ընթացքում առավել մանրամասն կքննարկենք այս ուղղությունները։ Ես էլ եմ շնորհակալ։